քրեակատարողական հիմնարկը հաստատում է նախարարի ենթակայության տակ գտնվող քրեակատարողական հիմնարկը հաստատում է, որ Սրբազան Աճապահյանը առողջական խնդիր ունի եւ պիտի վիրահատվի, ազգային ժողովում արդարադատության նախարարը լայն ժպիտով ասում է, որ հրատապ որևէ առողջական խնդիր չունի։ Բագրատ Սրբազանը կատաստրոֆիկ բարձր շաքար ունի, երբեմն նրա շաքարը հասնում է մինչև 20 միջազգային բոլոր կոնվենցիաներով նրանց ունեցած հիվանդությունները անհամատեղելի են կալանքը որպես խափանման միջոց կրելու հետ։ Ինչն է նպատակը, իմ աչքի առաջ դատարանում մահացել է Արմեն Գրիգորյանը։ Արմեն Գրիգորյանի դատարանի դահլիճ մտնելուց մինչև վերջին շունչը ես նայել եմ, այդ ամբողջը տևել է իմ աչքի առաջ 53 րոպե։ Հիմա ինչ, ձեր նպատակը, որ դատարանի դահլիճում կամ բերդում մահանա Միքայել Աճապահյանը եւ մահանա Բագրատ Սրբազանը, դուք դա էլ կանեք, որովհետեւ գիտեք, որ նույնիսկ այդ մահերի դեպքում, ինչպես Արմեն Գրիգորյանի դեպքում Եվրոյոնջաները եւ նաեւ Ռուսաստանը, որի քաղաքացի էր Արմեն Գրիգորյանը, լռեցին եւ ոչինչ չարեցին, նաեւ այս մահերի դեպքում են լռելու եւ ոչինչ չեն անելու։ Կրկնում եմ, միջազգային բոլոր կոնվենցիաներով այն հիվանդությունները, որ ունեն մասնավորապես Միքայել եւ Բագրատ Սրբազանները, անհամատեղելի են կալանքը որպես խափանման միջոց ընտրելու հետ եւ դա համարվում է խոշտանգում եւ Եվրոպայի խորհրդի խոշտանգումների դեմ հանձնաժողովը շարունակում է յոնջա լափել եւ լռություն պահպանել։